Ինքնուրույն որոշումներ կայացնենք եւ դեր դինենք մեր որոշումների այն որոշումները, որ մենք կկայացնենք իհարկե հաշվի առնելով հազար ու հնգամանք, բայց որոնց հանդեպ կունենանք հեղինակային իրավունք, մենք ատամներով կպաշտպանենք այդ որոշումը։ Ես կարծում եմ այս սինդրոմը, թե արտադրված էր այս քայլը, համաձայնեցված էր, ինչպես սա գալիս է պարզապես մեր դարավոր վիճակից, երբ որ մենք իսկապես մեր կյանքը դասավորում էինք այդ սկզբունքներով, մեր պատմությունը ցույց տվեց, լավ բանի դա չի բերում, եւ փորձել խաղալ պետությունների հակասությունների վրա, եւ փորձել այս պետության շահերը առաջ բերել, հաճախակի սովորեցնել գերտերություններին, թե իրեն շահը որտեղ է, հա, մենք այդ տեսակ որոշակի մեր քաղաքական գործիչները տեսակ հատկություն ունեն Ռուսաստանին, ժամանակ առ ժամանակ սովորեցնում են, թե որն է իր շահը և ինչպես նա պետք է պահի։ Չէ, կարծում եմ, եթե դու ամուր ես քո համոզմունքների մեջ, նույնիսկ մեկ մարդ, անդրդելի է։